Region 5 Plus-ն է եթերում, բարև ձեզ։ Այս թողարկման շրջանակներում անդրադառնալու ենք Հայաստանի բոլոր մարզերին միավորող խնդիրներից մեկին։ Region 5 Plus մեդիա հարթակի շրջանակներում Արմավիրի, Սյունիքի, Լոռու և Շիրակի մարզերից ու մայրաքաղաք Երևանից անդրադարձ կարվի հանրային տրանսպորտի խնդրին ուղևորափոխադրումների պատշաճ իրականացման բացակայությանը։ Հայաստանում դեռևս կան այնպիսի համայնքներ, որտեղ տարիներ շարունակ առհասարակ չի գործում հասարակական տրանսպորտ։ Տրանսպորտի բացակայության պատճառով շատ համայնքների բնակիչներ մեծ դժվարությամբ են հասնում մարզկենտրոն։ Սա իրական խոչընդոտ է ստեղծում իրավունքների իրացման համար, ինչպիսիք են կրթության կամ առողջության պահպանման իրավունքները։ Մարզային և մայրաքաղաք Երևանի տրանսպորտային խնդիրները բարձրաձայնվել են մշտապես, սակայն քայլերը արմատական լուծում տալու դանդաղկոտ են։ Սկսենք մայրաքաղաք Երևանից, որտեղ այս խնդրի լուծումը մշտապես եղել է նախընտրական խոստումների առանցքում և չի լուծվել։ Երևանում 2020 թվականին 2019-ի համեմատ մոտ 60%-ով նվազել է միկրոավտոբուսներով տեղափոխված ուղևորների թիվը։ Պատճառը ուղևորների թվի նվազումը չէ, այլ փոխադրամիջոցներին։ Քաղաքային իշխանություններն արդեն մի քանի տարի է հայտարարում են, որ միկրոավտոբուսներով բնակչության տրանսպորտային սպասարկումն անընդունելի է, դրանց փոխարինումը ավտոբուսներով այլընտրանք չունի, ինչը և նախատեսվում է իրականացնել նոր երթուղային ցանցի ներդրման գործընթացի շրջանակներում։ Իսկ մայրաքաղաքի հանրային տրանսպորտի նոր երթուղային ցանցը, որը ենթադրում է նաև միասնական սակագնային և տոմսային համակարգի ներդրում, պատրաստ է, բայց միայն թղթի վրա։ Ճիշտ է, երթուղում հայտնվել են նոր ավտոբուսներ, սակայն դրանց թիվը դեռ բավարար չէ։ Մայրաքաղաքում ուղևորափոխադրումները պատշաճ իրականացնելու համար։ Առաջարկում ենք դիտել ԱՄԵԿ Plus-ի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Վերջին 30 տարում Երևանի քաղաքապետերից որևէ մեկին չի հաջողվել լուծել տրանսպորտի խնդիրը։ 1 միլիոնից ավելի բնակչություն ունեցող քաղաքում այդպես էլ չստեղծվեց երթուղային միասնական ցանց։ Երևանի քաղաքապետարանը վերջին 2 տարիներին ձեռք է բերել 311 հատ փոքր և միջին դասի ավտոբուսներ։ Այս տարի գնվելու է ևս 200 ավտոբուս, սակայն դա բավարար չէ։ Մեզ պետք է 800 քանի մոտավորապես այդքան շարժակազմ, մենք դեռ այդքանը չունենք։ Տրանսպորտի խնդիրը կարգավորելու խոստումներ տվել են քաղաքային բոլոր իշխանությունները։ Երթուղում հայտնվող ամեն նոր ավտոբուս հույս է արթնացնում, բայց 40 րոպեից ավել ավտոբուսի սպասելն ու 5 գազելներով խցկված երթևեկելը վերացնում է խնդիրը կարգավորված տեսնելու ցանկացած հույս։ 15-ը ահավոր են։ Քանի րոպե մոտավորապես։ Երևի մի կես ժամից ավել սպասում ես։ Երևի չգա էլ արդեն ինքը։ Շատ վատ աշխատում, գործից ուշա, 43 մարշրուտ կա։ Կիրագի օրը պդի տուն գնամ աշխատանքից տուն հասնեմ, ուրիշ տրանսպորտով եմ գնում, պերեսատքով։ Առանց դիմակի ժողովրդը նստած, այսքան հիվանդություն, այսքան մահերալը։ Մայրաքաղաքում փաստացի գործում են 37 ավտոբուսային և 55 միկրոավտոբուսային երթուղիներ։ Դրանք սպասարկում են Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերությունը և 4 տասնյակի հասնող մասնավոր ընկերություններ։ Ավտոբուսային յուրաքանչյուր նոր երթուղում շահագործվում են 13-ից 14 մեքենա, 5 երթուղիներում պատկերը մտահոգիչ է։ Չեն համալրել ժամանակի նոր շարժակազմերով, որոնց թիվը 15 տարին լրանում է, այսինքն դուրս է գալի երթուղից, այսինքն շահագործելու իրավունք չունենք։ Երևանում նոր ավտոբուսների առաջին խմբականակը երթուղի դուրս եկավ աղմուկով։ Երևանի ավտոբուս ընկերության վարորդները գործադուլ հայտարարեցին, պահանջելով աշխատանքային պայմանների բարելավում, ընդհուպ աշխատավարձի բարձրացում։ Կար տեսակետ, որ բողոքի հիմնական պատճառը վճարման նոր համակարգն է, ուղևորավարձը այլևս չի վճարվում վարորդին, բայց պարզվեց, որ միշտ էլ կա կանոնները շրջանցելու տարբերակ։ Քարգելի քաղաքացիներին պետք է հորդորել, չգիտեմ, այդ 100 դրամը չտան վարորդին, գցեն ընդդեմ, ասենք, ինչ են տալի։ Ասում են վարորդը մեղ կա, չգիտեմ, այդ 100 դրամ, վարորդը աշխատավարձ է ստանում։ 270,000 դրամ աշխատավարձ է ստանում։ Սահմանում կանգնած տղերքը, ասենք, 120,000-150,000 են ստանում, ու չբողոքեն ոչ մեկ։ Հասարակական տրանսպորտում միշտ չէ, որ ուղևոր վարորդ չփումները հարթ են ընթանում։ Վարորդներն իրենց հերթին բողոքում են անպատասխանատու ուղևորներից։ Մարդիկ հլը մինչև հիմա չեն սովորել, դռան վրա գրած է մուտք, ելք։ Մարդիկ հետևից են նստում, օրինակ այսօր 7-8% մարդ, կարելի ասել 7%-ից 3% գումարը վճարեց, մնացածը գնաց են։ Երևանի քաղաքապետարանից ասում են, հասարակական տրանսպորտի բարեփոխումների գործընթացը ամբողջովին կայանալու է։ Աստիճանաբար երթուղի դուրս կգան նոր ավտոբուսները, կանցնեն վճարման միասնական համակարգի և կվերանա գծի տեր երևույթը, բայց թե երբ կավարտվի այս գործընթացը, հստակ ժամկետներ չեն նշվում։ Դավիթ Լևոնյան, Արման Խալաթյան, Region 5+
Խնդիրը բավականին սուր է Արմավիրում։ Այստեղ տասնյակ համայնքներ զրկված են հասարակական տրանսպորտից օգտվելու հնարավորությունից։ Սամանամերձ գյուղեր, Բագարան, Երվանդաշատ, Տալվորի, Կարտամետ, Կողբավան, Վանանդ համայնքներում միջհամայնքային երթուղի չկա արդեն 12 տարի։ Պարբերաբար հայտարարվող մրցույթներն այս երթուղու համար չեն կայանում։ Գծատերերը ուղղությունը ոչ եկամտաբեր են համարում և հրաժարվում են հայտ ներկայացնել երթուղին շահագործելու համար։ Վերնշված գյուղերի բնակիչները հնարավոր բոլոր տարբերակներն օգտագործում են Արմավիր կամ խոշորացված համայնքի կենտրոն Բաղրամյան հասնելու համար։ Երբեմն ստիպված են լինում մինչև 25 կիլոմետր ճանապարհ ոտքով անցնել։ Խնդրի լուծման բազմաթիվ տարբերակներ են քննարկվել Արմավիրի մարզպետարանում, բայց դրանք մնացել են բանավոր խոսքի մակարդակում։ Արմավիրի նոր մարզպետը խոստանում է հետևողական լինել երթուղին շահագործելու հարցում։ Արմավիրի այլ հեռուստաընկերության անդրադարձը։ Արտամետ համայնքի բնակիչները դժգոհում են, ցանկացած մարուքի համար պետք է գյուղից գյուղ անցնեն։ Խանութ չունենք, պետք է իջնենք Միասնիկյան կամ բարձրանանք Վանանդ։ Օրակարգում խանութ լինել չլինելու հարցը չէ։ Արտամեցիները գյուղից գյուղ մարս կենտրոն, իսկ համայնքների խոշորացումից հետո նաև Բաղրամյան համայնք գնալու խնդիր ունեն։ Այս ուղություններով հասարակական տրանսպորտ չի գործում։ Ես եկել եմ 2003 թվականից Նալբանդյանից, եկել ենք այդտեղ տունեն կարը, ես չեմ տեսել, որ գազել աշխատի։ Նույն իրավիճակում են գտնվում Տալվորի, Կվանանդ, Կողբավան, Բագարան, Երվանդաշատ համայնքները։ Այս ուղությամբ երթուղին գործեց 2016 թվականին 2 ամսով, բայց ոչ թե մրցույթով ու կանոնավոր չվացուցակով, այլ վերը նշված համայնքների ղեկավարների նախաձեռնությամբ ու համայնքի ֆինանսական միջոցներով ավտոբուս վարձակալվեց, վարորդը վարձատրվեց և օրը 2 անգամ 5 գյուղերի բնակիչները հնարավորություն ստացան օգտվելու տրանսպորտային միջոցից։ Կարդ ժամանականց որոշումը չեղարկվեց և երթուղին փակվեց, ծախսերը չէր արդարացնում։ Ահաքի ժամանակա չունենք։ Ոչ եկամտաբերության պատճառով էլ տասնյակ տարիներ սահմանամերձ համայնքների երթուղի սպասարկող չգտնվեց, պարբերաբար մրցույթ հայտարարվեց, բայց չկայացավ։ Պատահական տրանսպորտը ժամերով սպասում են ճանապարհին, որ մեկի խեղճի տանցնի կանգնի եկալի տանի։ Պայքար Հակոբյանն ասում է, քաղաք հասնելու համար մի քանի տրանսպորտ են փոխում, երբեմն էլ ոտքով են տասնյակ կիլոմետրեր անցնում։ Համարյա 5 ժամ քաշում է, որ եթե գալիս ենք, 2 ժամ կեսված ճանապարհ է։ Բաղրամյան խոշորացված համայնքի ղեկավար Շանթ Արաքելյանն ասում է, խնդրին ծանոթ է, առաջնային հարց է, բայց մի քանի օրում լուծելն անհնար է։ Ոչ մի կազմակերպություն տենց նախնականով չի տենց հանձն առնում, որ տենց այն կողմեր տրանսպորտ կարողա տեղափոխի, որովհետև նախ ճանապարհները շատ վատ են, երկրորդն էլ ուղևորները շատ քիչ են, և երրորդն էլ տենց որ գնան պետք է թանգանեն, ժորժ մեկն էլ տենց իր ջեբից թանկ չի տա։ Այդ է խնդիրը, որ հիմա տրանսպորտ չկա։ Արմավիրի մարզպետարանից տեղեկացանք, որ նախկինում մարզպետարանն էր կազմակերպում ներմարզային հասարակական տրանսպորտի հետ կապված գործառույթները, որպիսի հասարակական տրանսպորտը հասանելի դառնար մարզի բոլոր բնակավայրերին։ Մարզպետարանն անցկացնում էր փաթեթային մրցույթ, մասնավորապես ավելի եկամտաբեր ուղությունների փաթեթներում ներառվում էին փոքր եկամտաբերություն ունեցող ուղությունները։ Այս եղանակով հնարավոր էր լինում հասարակական տրանսպորտը հասանելի դարձնել բոլոր բնակավայրերի բնակիչներին։ Ժամներ մարզային հասարակական տրանսպորտով զբաղվում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը։ Մարզպետը խոստանում է խնդրին հետևողական լինել։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+։ Վարչատարածքային փոփոխությունների արդյունքում Սյունիքում ձևավորվել է 8 բազմաբնակավայր համայնք։ Ակնկալվում էր, որ տնտեսական զարգացման հնարավորության, հանրային ծառայությունների մատչելիության հետ միասին նաև հաղորդակցության միջոցների հասանելիություն կապահովի։ Անցել է բավական ժամանակ, սակայն խնդիրները դեռևս չեն լուծվում։ Մարզի համայնքների միջև երթուղային ցանցն ամբողջացված չէ, ուղևորափոխադրումների հարցը շարունակում է օրակարգում մնալ։ Հայտարարված երթուղիների համար մրցույթները չեն կայանում, քանի որ գործող սակագների պայմաններում արտոնագիր ունեցող տրանսպորտային ընկերությունները վնասով են աշխատում։ Եվ մինչ նրանք ակնկալում են, որ պետությունը մասնակի կփոխատուցի իրենց ուղևորափոխադրումների կազմակերպման համար, քաղաքացիները երթևեկում են տաքսիներով։ Թեմայի վերաբերյալ տեսանյութ է պատրաստել Գորիսի Մամուլի ակումբը։
Գորիս տեղ Տաթև համայնքների բնակիչներն իրենց արտադրած գյուղմթերքը իրացնում են Գորիսի շուկայում։ Քաղաք հասնելու համար մարդիկ հիմնականում օգտվում են տաքսի փոխադրամիջոցներից, որովհետև հանրային տրանսպորտը կանոնավոր չի աշխատում։ Խորհրդային տարիներից հետո դադարել են գործել միջհամայնքային տարբեր երթուղիներ, և գյուղմթերքը շուկա հասցնելու համար ստիպված են տաքսի ծառայությունից օգտվել։ Իր թվերին ավտոբուս ակալիս իրալ, ավտոբուս ավտնելիս իրալ, տաքսի ավելի հարմար է, որտեղ տաքսին շտեղ ասում եք ընդեղ տանում է կանգնեցնում։ Հիմնականում տրանսպորտը դի սեփականատիրոջ է, զանգում ենք, պայմանավորվում ենք, որ ժամի նա մեզ հարմար։ Կարող է 8-ին է հարմար, կարող է 10-ին է հարմար։ Պայմանավորվում ենք, որ հասցնենք, որ մեկել այդ գազելովը հետ դառնանք։ Տարիների ընթացքում բնակիչներն արդեն հարմարվել են տաքսի ծառայություններից օգտվելուն, քանի որ շատերի կարծիքով վստահ չեն, որ դրանք կանոնավոր կգործեն։ Մյուս կողմից նախընտրում են առավել հարմարավետ տեղափոխության տարբերակ։ Ըստ քաղաքացիների, մի քանի հոգով միավորվում են վճարում միասին։ Ցավը տանը, բայց գիտեմ, պետությունը այդ ավտոբուսը քանի մնա տանկի կուղարկի մեզ։ Մաուր մը տաքսին լա 500 դրամ տանու։ Տրանսպորտային ծառայությունների ապահովումը խնդիր է հատկապես խոշորացված համայնքի կազմում գտնվող բնակավայրերի միջև հաղորդակցության ապահովման առումով, քանի որ համայնքային իշխանության նստավայր հասնելու համար բնակիչն առանձին տաքսի է վարձակալում։ Որոշակի խնդիրներ առաջանում է համայնքից համայնք տեղափոխվելու, ասենք կոնկրետ կորնիզորից տեղ գյուղ տեղափոխվելու համար տրանսպորտ, այսինքն մարդ պետք է անհատական մեկ տաքսի վարձի և գնա։ Իհարկե հնարավորության դեպքում ցանկալի կլիներ, որ շաբաթը 2 անգամ կամ 1 անգամ թեկուզ լիներ նաև համայնքային գազելներ, որ մարդկանց տեղափոխային այնտեղ և հետ բերեին։ Գորիս տեղ Տաթև համայնքների 24 բնակավայրերից հանրային տրանսպորտ գործում է միայն Քարահունչ, Վերիշեն, Խնձորես գյուղերում։ Մնացած բնակավայրերում ըստ պաշտոնական աղբյուրների տրանսպորտային ծառայություն իրականացնելու համար հայտարարված մրցույթներ չեն կայանում, քանի որ դրանք հիմնականում վնասով են աշխատում։ Մարդ չինի, ես իմ ժամից մի հոգ ելնի, կարողա ստեղան շատ ժամանակ տարտակ քնում, ամդեղ ամի հոգի, երկու հոգի բերում։ Մշտական գնում եմ աշխատանքի, ավտոբուսից օգտվում եմ, շատ հարմար է։ Տրանսպորտային հաղորդակցության խնդիրը մասամբ լուծվել է Տաթև համայնքում։ Պատերազմից հետո Կապան Մեղրի տանող այլընտրանքային ճանապարհն այժմ ազդում է համայնքի բնակավայրերով, այսպիսով ապահովելով նաև բնակիչների տեղափոխությունը բնակավայրից բնակավայր։ Դրան հակառակ, եթե նախկինում Որոտան, Շուրնուղ, Բարձրավան բնակավայրերի բնակիչներն օգտվում էին Մարսկետրոն տանող տրանսպորտից, այժմ այդ գյուղեր հնարավոր է գնալ միայն շաբաթվա որոշակի օրեր, այդ բնակավայրերին տրամադրված առանձին փոխադրամիջոցներով։ Հեղինե Մինասյան, Նորայ Դանիելյան, Ռեգիոն 5+։ Միջամայնքային երթուղի սպասարկող վարորդի մեկ աշխատանքային օրվան է անդրադարձել Գալան։ Գալա հեռուստաընկերության իմ գործընկերները երթևեկել են Գյումրի, Ողջի, Մեղրաշատ, Բյուրակն գյուղերի հասարակական տրանսպորտով զրուցել վարորդի և ուղևորների հետ։ Երթևեկություն քարուքանդ ճանապարհներով, օրեցօր ավելացող ջրափոսերով, ճարթուփշուր եղած մեքենայով, պակասող ուղևորահոսքով։ Երեք գյուղեր սպասարկող ուղևորատար տրանսպորտի վարորդ Սեթրակ Մարտիրոսյանի առօրյան անփոփոխ է արդեն 6 տարի։ Տեսանյութը կպատասխանի պարզ հարցի. ինչու երթուղայինների համար մրցույթները չեն կայանում։ Մեր բաժակ մատունը կուտես, մի կռուկ հետո կդառնա թան։ Սեթրակ Մարտիրոսյանը մի քիչ հումորով, մի քիչ սրտնեղած ամեն օր այս ճանապարհով երթևեկելու փորձությունն է հաղթահարում։ Ամասիայի Ողջի, Մեղրաշատ, Բյուրակն գյուղեր տանող երթուղայինի վարորդն է։ Ցնհալից հետո նոր փոսեր են բացվել, հներն ավելի խորացել, այսպես արդեն 6 տարի։ Երթուղու սպասարկումը ստանձնելուց հետո ոչինչ չի փոխվել։ Մարտենի մեջը փոսերի կորիգը։ Ես արդեն 30 տարի այդտեղ կամրեմ, ասֆալտ չեմ տեսել։ Ինչ որ կար անցյալ տարի հավաքին տարան ասֆալտը, որ թազա դերեն, այնը չբերեցին։ Ձնհալի հետ մեկտեղ փոսերը կբացվի։ Արկեստր կդառնա մեքենան։ Ռեզբա շուրուկ կքանդվի։ Ողջի Մեղրաշատ գյուղերը սահմանամերձ են։ Քանդված ավտոճանապարհը հենց հայ-թուրքական սահմանի փշալարերի կողքով է անցնում։ Ես էլ Թուրքիայի սահմանը։ Առաջ երթին իրանք պետք է ուշադրություն դարձնեն սահմանամերձ գոտիներին։
Երեք գյուղ սպասարկող տրանսպորտի վարոշտը նաև բնակիչների շտապօգնությունն է։ Գյուղ մթերքը երթուղայինով քաղաք է հասցնում, այնտեղից էլ ում ինչ անհրաժեշտ է գնում բերում է։ Պարկովալյուր, անասնակերտ, դիզվառելիք և այդ ամենն առանց վճարի։ Սիրով օգնում է մարդկանց, ծանր բեռները մինչև նրանց տներ հասցնում, բոլորի համար հարազատ է դարձել։ Բակրատ ջան, դուք սաբոն բրիտվա երեխներք սեպ պաբան հիվանդ է դեղ են ուղարգետ, բնա պաբա դետիկ է ուզեց, հավտան։ Կարևոր չէ, գազի փողը կելնի, գազքը լսնե, վարորդը մեկինան թե չի լսնե, կարևորն որ այդ սաբոնն ու դեղը պտի հասնի տեղ։ Բնակիչներն էլ վարձահատույց են լինում, նրա տրանսպորտից օգտվելով։ Ծետրակը նաև ձեղչերի համակարգ էր սահմանել մշտական ուղևորների համար, սակայն այս ճանապարհներին մեքենան շուտ է շարքից դուրս գալիս, պահեստամասերն էլ թանկացել են և նա ստիպված է եղել չեղարկել ձեղչերի տարբերակը։ Այս ճանապարհների պատճառով ոչ մի վարորդի վարորդ իր տրանսպորտով չգա այս ճանապարհները սպասարկելու։ Ըստ ծետրակի, պատահում է, մեքենան այնքան հաճախ է վերանորոգման կարիք ունենում, որ ստիպած է լինում իր անասունը մորթել վաճառել, որ կազմը պատրաստ երթուղի դուրս գա, բայց ուղևորահոսքը գնալով պակասում է ու էլի է նվազելու, արտագնա աշխատանքի մեկնողները շատ են։ Փոշակը պրծավ, նվաստը պրծավ, երթուղին էլ դադարք խռում են։ Վարոշտի մեկ պտույտը 3 գյուղերով ավարտվեց, 45 կիլոմետր, որը բարեկարգ ճանապարհների դեպքում ժամու կեսի փոխարեն 1 ժամում կարելի է հաղթահարել։ Մեքենան նորից ավտոկայանում է, ծետրակը պատրաստվում է հաջորդ երթին, ու այսպես օրական 9 ժամ, 6 պտույտ է կատարում, քարուքանդ ճանապարհներով, որոնք հենց Գյումրիի ավտոկայանից են սկսվում։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը մշակել է միասնական երթուղային ցանց հանրապետությունում միջմարզային տրանսպորտային խնդիրները կարգավորելու համար, այսինքն ամբողջ մարզի տրանսպորտային փոխադրումը իրականացնելու է մեկ փոխադրող կազմակերպություն, որը պարտավորվելու է սպասարկել մարզի բոլոր բնակավայրերը։ Ցանցի կայացման համար արդեն իսկ 2 մրցույթ հայտարարվել է, մեկը Կոտայքի, մյուսը Արմավիրի մարզերում։ Նախարարության ներկայացուցիչ Ռուզաննա Այվազյանը հայտնել է, որ միասնական երթուղային ցանցի կայացմամբ նաև կլուծվի այն խնդիրը, երբ որևէ ընկերություն սպասարկման հայտ չի ներկայացնում, համարելով երթուղին ոչ շահավետ։ Նման խնդիր կա օրինակ Արմավիրի սահմանամերձ գյուղերում։ Ռուզաննա Այվազյանի խոսքերով օպտիմալ երթուղային ցանցի ներդրման արդյունքում որևէ բնակավայր դուրս չի մնալու տրանսպորտային սպասարկումից։ Նախարարության պաշտոնյան պատասխանել է Ռեգիոն 5+ի բարձրացրած հարցերին, որոնք հավաքել և ներկայացրել են ԱՄԵԿ Plus-ի մեր գործընկերները։ Տիկին Այվազյան, կխնդրեմ ներկայացնեք տոկոսային հարաբերությամբ որքանով են կարգավորված միջմարզային երթուղիները և առաջնային ինչ խնդիրներ կան լուծելու։ Խնդիրներ ունեն մի քանի տարվա արդեն պատմություն։ Այդ առումով 2017 թվականից նախարարությունը նախաձեռնեց հանրապետության տարածքում միասնական երթուղային ցանց ներդնելու գաղափարը, կատարվել են բազմաթիվ ուսումնասիրություններ, վերլուծություններ, արդյունքում մենք մշակեցինք օպտիմալ երթուղիներ բոլոր մարզերի համար, արդեն մենք 2021 թվականին հայտարարել ենք միասնական երթուղային ցանցերի մրցույթներ, 2 մրցույթ, որոնք կայացել են, ունենք հաղթողներ։ Արմավիրի մարզում միջամայնքային տրանսպորտից մի քանի գյուղ չի օգտվում, տեղյակ եք և ինչ պատճառով։ Արմավիրի մարզում մենք նոյեմբերի 9-ին հայտարարել ենք միասնական երթուղային ցանցի մրցույթը։ Արմավիրի մարզի վաղարշապատի տարածաշրջանում ունենք հաղթող կազմակերպություն, որը սպասարկելու է երթուղիները։ Կազմակերպության տրանսպորտային միջոցների մի մասը արդեն առկա են, մյուս մասը նոր ձեռբերվող նոր արտադրության ավտոբուսներ են, որոնք միջև մայիս ամիսը կներկրվեն Հայաստանի Հանրապետություն և տարածաշրջանը ամբողջովին կունենա երթուղին։ Իսկ Արմավիր Երևան երթուղու սպասարկման 4 տարվա այդ վիճաբանությունը ինչ հանգուցալուծում է ստացել։ Երթուղին սպասարկում է այսօր նախկինում սպասարկող կազմակերպության կողմից, որևէ երթուղու փոփոխություն առայժմ չունենք,
բոլոր մարզերում գործող երթուղիները սպասարկվել են այնքան ժամանակ, մինչև ընտրվի միասնական օպերատորը եւ նրա հետ կնքվի պայմանագիր սպասարկման։ Սյունիքի մարզում որոշ խնդիրներ կան, ցանկանում ենք իմանալ միջհամայնքային տրանսպորտով քանի տոկոսն է ապահովված։ Սյունիքի մարզում բավականին բաց են բնակավայրերի սպասարկումը, ունենք մոտ 4 ներհամայնքային երթուղիներ, սակայն նոր միասնական երթուղային ցանցով արդեն իսկ նախատեսված է, որ բոլոր բնակավայրերը պետք է ունենան տրանսպորտային սպասարկում։ Իսկ այլ ընտրանքային ճանապարհներով պայմանավորված նոր ուղղություններ հնարավոր են նախատեսվի։ Նոր այլ ընտրանքային ճանապարհի դեպքում կվերանայվեն երթուղիների ուղեգծերը, բայց բնակավայրերի սպասարկումը, որ բոլորը պետք է սպասարկվեն, միանշանակ դա սկզբունքային հարց է եւ պետք է ապահովի։ Իսկ կարող եք ժամկետներ նշել, թե Սյունիքում երբ կանցնեն նոր այդ միասնական ցանցին։ Սյունիքի մարզի միասնական օպերատորի ընտրության մրցույթը դեռևս նախատեսված չի։ Թումանյան խոշորացված համայնքի 4 գյուղերը չունեն տրանսպորտ՝ Լորուտ, Աթան, Շամուտ եւ Աղնիձոր։ Ինչով է դա պայմանավորված եւ խնդրի ինչ լուծում եք տեսնում։ Համայնքների խոշորացման արդյունքում այժմ այդ բնակավայրերը պետք է սպասարկվեն ներհամայնքային կանոնավոր ուղևորափոխադրումների ուղևորափոխադրումներով։ Դա համայնքի լիազորությունն է, համայնքի ղեկավարի։ Անցնենք սակագների քաղաքականությանը կամ միասնական քաղաքականություն հենց սակագների վերաբերյալ, ինչպես պետք է լինի, ինչպես պետք է որոշվի։ Ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքով փոխադրավարձի պետական կարգավորում չի նախատեսվում։ Միայն Երևան քաղաքում ավականին է որոշում փոխադրավարձը, իսկ միջմարզային ներմարզային երթուղիներում փոխադրավարձը առաջարկում է փոխադրողը, մրցույթին մասնակից փոխադրողը։ Եվ ավելի ցածր փոխադրավարձ առաջարկած մասնակիցը մնացած հավասար միավորների դեպքում ստանում է առավելություն երթուղին սպասարկել։ Իսկ եթե ավելի ցածր նա առաջարկում է եւ մրցույթից ամիսներ հետո ցանկանում է փոխել եւ բարձրացնել, դա հնարավոր է։ Փոխադրավարձը բարձրացնելու դեպքում, անօրինական բարձրացնելու դեպքում ինքը կզրկվի երթուղ սպասարկման իրավունքից։ Շնորհակալ եմ։ Վանաձորի մի հեռուստաընկերությունն անդրադարձել է այս օրերին վարորդներին հուզող խնդրին։ Ինչպես է տեղի ունենալու գազաբալոնային սարքերով տրանսպորտային միջոցների շահագործումը, ինչ փորձաքննություն են անցնելու լիցենզավորման համար։ Տրանսպորտային միջոցների գազաբալոններ տեղադրող եւ սպասարկող առաջին 5 կազմակերպությունները վկայագրեր ստացան։ Դրանցից 2-ը գործելու են Երևանում, 2-ը Շիրակում, 1-ը Լոռու մարզում։ Եվս 3 ընկերություն դիմել են տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն լիցենզիա ստանալու համար։ Այս ընկերությունները վկայագրեր կտրամադրեն իրենց մոտ ստուգաչափում անցած մեթանով եւ պրոպանով շահագործվող գազաբալոններ ունեցող տրանսպորտային միջոցների վարորդներին։ Օգոստոսի 1-ից առանց այդ վկայագրերի գազալցակայանները իրավունք չեն ունենա լիցքավորել գազաբալոնները։ Մեքենաների վրա տեղադրված բալոններն ունեն գործարանային երաշխիք։ Բայց չգիտես ինչա, այդ երաշխիքը ոչ մեկ հաշվի չի առնում եւ ստիպում են մարդկանց 2 տարին 1 ստուգել։ Կառավարության նոր որոշումն է, անվտանգության նկատառումներից ելնելով 2 տարին 1 պետք է ստուգաչափվեն պլաստմասե փաթույթով բալոնները եւ 3 տարին 1 մետաղական բալոնները։ Յուրաքանչյուր գիտակից մարդ այսօր պետք է իմանա, որ իր կյանքի եւ ընտանիքի անդամների կյանքի ապահովությունը կախված է հենց այս գազաբալոնից։ Առաջին անվտանգության հետ է կապված։ Ինչքան գազաբալոնը մաքուրելի, այնքան իր ոնց ասած իր կյանքը կերկարի։ Փետրվարի 18-ին գազաբալոնների տեղադրման եւ ստուգաչափման լիցենզիա ստացած 5 ընկերություններից մեկն էլ գտնվում է Լոռու մարզի Սպիտակ քաղաքում։ Լաբորատորիայի տեղակայման համար էլ հատուկ չափանիշներ կան։ Մարդկա ենթադրենք բնակավայրը մա տեղադրեմ, բայց դա բնակավայրը չի կարելի մարդաշատ տեղ այդ ստուգումները կատարվի։ Վարորդները կարևորում են գործընթացը, բայց խնդիրներ են տեսնում։ Ողջ մարզում գործելու է գազաբալոնների տեղադրման եւ սպասարկման ստուգաչափման միայն 1 կայան, եւ ինչպես հայտնի է, յուրաքանչյուր բալոնի ստուգաչափման համար 1-1.5 ժամ է անհրաժեշտ։ Այդ լավ չի, որ մենակ սպիտակ է։ Հիմա դա էլ ասենք մեծ մար ժամանակ է։ Հիմա ես չգիտեմ դա ոնց է, գնաս օրերով, ժամերով հերթ կանգնես, ինչ անես։ Ելի եմ ասում, որ ուղակի ժամկետների առումով մի 30 տարի պետք էր, որ Հայաստանի ողջ ավտոպարկը
լիցենզավորվեր։ Իսկ հաշվի առեք, որ մենք երկու տարինում ենք այս պրոցեսը կրկնելու ենք։ Ոնց է հնարավոր անել մի բան, որը երկու տարում չես ավարտելու և երկու տարի հետո պետք է նորից կրկնես։ Սպարտակ Այվազյանն այս գործով զբաղվում է արդեն 17 տարի, ընկերությունում ամեն տարի փորձաքննություն է իրականացվում, մասնագետների համար էլ 3 ամիսը 1 հենց ինքը դասընթացներ է անցկացնում։ Մեքենան պարտադիր, բոլոր մեքենաները գալու են տեղ զննման կայան, չի կարավոր այդ բալոնը ստուգաչապես ու տեղադրես ուրիշ մեքենայի վրա, չի լինի, որովհետև ստուգումները առաջնահերթ տեղնելու է մեքենայի պետ համարանիշով։ Վարորդները գազաբալոնների լիցքավորման վկայագրեր ստանալու համար մինչև օգոստոսի 1-ը ժամանակ ունեն։ Դրանից հետո գազալցակայանները կհրաժարվեն վկայագրեր չունեցող մեքենաները լիցքավորել, քանի որ գործելու են միասնական շտեմարաններ, որոնք հասանելի են լինելու նաև պարեկային ծառայությանն ու ճանապարհային ոստիկանությանը։ Միասնական շտեմարաններում կլինեն այն մեքենաների տվյալները, որոնք փորձարկում են անցել լիցենզավորված կազմակերպությունների կողմից, իսկ մինչ այդ գազաբալոնների տեղադրում և փորձարկում իրականացնող ընկերությունների կողմից այդ թույլտվությունը կտրվի թղթային տարբերակով։ Նարինե Մաթևոսյան, Արսեն Շահնազարյան, Ռեգիոն 5+։ Այդ շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, Ռեգիոն 5+ մեդիա հարթակի հաջորդ թողարկմանը, հետևեք հաջորդ շաբաթ, կհանդիպենք առայժմ։